Varami azugakan tagandov hianume hai handisatesa, inchpes naev hai hasarakutyan mech irents tegn u dere, irents dzeragirn unetsogh hanrayin demker, voronts Tovmas Pogosyani yev Arama Isahakyani khosker'n ughvats Aramin thuyl tvek ais pahin kartal. 2010 tvakan Aram Khachatryan hamergasra. Ais ankam el na yekav voch datarkadzerrn. Yekav mayr hamergasra yevs mek ankam hastatets vor gorts unenk lurch arvestageti het ov mer arvestnu mshakuyt'a herrunere tanelu pativnu partakanut'yuna uni. Tovmas Pogosyan. Vahram Tadegosyani avak ընկերն եմ, զարմանալի տաղանդ է, ով հավասար չափով կատարում է և դասական արիաներ օպերաներից, և կոմիտաս, և ժողովրդական, և ժամանակակից երգեր. Նա աստվածային ձայն ունի, յուրաքանչյուր ժողովուրդ հպարտ կլիներ այսպիսի երգիչ ունենալ. Վահրամ Մարտ Հերոսյան, Արամա Իսահակյան. Խոսք Արամա Իսահակյանի, երաժշտությունը Առնո Բաբաջանյանի, չքնաղ երազ։ Համար սիրող բյուր, ես կեզ համար գուցե ոչի, դու ինձ համար երազմակու, ես կեզ համար գուցե ոչի, հերվից նայար, այրի եթե շատ ոտնար, հերվից ես կեզ գոլը դեսնեն սիրեն, որպես կյանքիս չտնակ երան, արեգակին պետք է հերվից նայար, այրի եթե շատ ոտնար, կյանքում դու միշտ ուրախ մնար, և միշտ եղիր պայծար ուջի, ամբողջ մի կյանք սիրով կտար, ես կեզ համար գուցե ոչի, Այրի եթե շատ մոտ ենա, այրի եթե